Շարունակում ենք ծրագիրը, եթերում ART-ի նորություններն են եւ ինչպես միշտ հաղորդման այս հատվածում մեզ է միացել վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը։ Բարի երեկո Արմեն։ Ողջույն։ Սկսենք Ռուսաստանից այսօր պարոն Մեդվեդևը, Ռուսաստանի նախկին նախագահ, նախկին վարչապետը եւ այժմյան անվտանգության խորհրդի փոխնախագահ շատ տարօրինակ եւ վախենալու ես կասեի հայտարարություն արել։ Հիմա մեջբերեմ։ Այո։ Իհարկե կարելի է շարունակել զենքով ապահովել Կիևի նեոֆաշիստական ռեժիմին եւ խոչընդոտել բանակցությունների վերականգնման ցանկացած հնարավորության։ Մեր թշնամիները հենց դրանով են զբաղված, չցանկանալով հասկանալ, որ իրենց նպատակներին ակնհայտորեն կհանգեցնեն տոտալ ֆիասկոյի, պարտության բոլորի համար, կրախի, ապոկալիպսի։ Եթե նախկին կյանքի մասին ստիպված կլինեն մորանալ դարերով, մինչև ծխոտ շատակ ներողություն փլատակներից չդադարի ճառագայթումը։ Այո։ Սա on ես այսպես եմ սա տեսնում, որպես տոտալ, ուրեմն, վախեցնելու փորձ ամբողջ աշխարհին, այսինքն լրիվ շանտաժի ենթարկելով մարդկությունը, այսպես ասենք, որ ասենք կվերակցնանք մենք էլ, դուք էլ, բոլորիդ էլ կվերացնենք։ Տեսեք, եկեք նախ հասկանանք ով է Մեդվեդևը։ Մեդվեդևը արդեն շուտվանից ունի ալկոհոլիկի համբավ, եւ ես սա ոչ թե կատակում եմ, այլ իրոք նա խնդիր ունի շատ շուտվանից, լրջագույն, եւ իրեն հիմա օգտագործում են, ինքը կորցրել է իր ողջ հեղինակությունը աշխարհում որպես Ռուսաստանի նախկին նախագահ։ Իրան այսպես որպես խեղկատակ են պահում, ընդամենը որովհետև գիտեն, որ Միացյալ Նահանգներում հասարակությունը կամ աշխարհում վախենում է ատոմային պատերազմից։ Եվ նման հայտարարությունները սովորաբար ուղղված են հասարակություններին, հասարակ մարդկանց, որոնք մտածում են կարող է, մենք վախվենք, օրինակ մենք գիտենք, որ Միացյալ Նահանգներում ինչքան մարդիկ կան, որ մտածում են, բա որ ատոմային պատերազմ լինի, չէ՞, մենք ոչ մեկս ոչ միայն Միացյալ Նահանգներում, ամբողջ աշխարհում։ Բայց նախ ես ասեմ ձեզ, որ իրականում Ռուսաստանի ատոմային պոտենցիալի մասին լեգենդներ են հորինված, իրականում այդ պոտենցիալը Ռուսաստանը չունի։ Շուտվանից Միացյալ Նահանգները շատ լավ տեղյակ են իրական պոտենցիալի մասին, բացի դրանից ատոմային զենքը թանկարժեք պահվող և անընդհատ, այսպես մեծածավալ ծախսերի հետև արդյունքում իր որակները պահող, այսպես ռումբ է, ատոմային ռումբ։ Հատուկ խնամքի կարիք ունեցած, շատ հատուկ խնամքի կարիք, և տեսեք, իրականում հաշվի առնելով Ռուսաստանում կոռուպցիայի մակարդակը, շատ էքսպերտներ արդեն կասկած են հայտնում, որ Ռուսաստանի ատոմային պոտենցիալը, որը իրականում, օրինակ Միացյալ Նահանգներում շատերը գիտեին, թե Ռուսաստանը ավելի շատ ատոմային զենք ունի, բայց այդ պարիտետը վերականգնված է շուտվանից, որովհետև այդ նույն ստրատեգիական սպառազինության, այսպես կանխման, տարածման կանխման պայմանագրերի շրջանակում Միացյալ Նահանգները, Ռուսաստանը պայմանավորվել են որոշակի քանակի մարտագլխիկներ ունենալ, բայց պետք է հասկանալ, որ Միացյալ Նահանգների մարտագլխիկները պահվել են իդեալական վիճակում, որտեղ այսպես համակարգներ պիսին եւ կասկած չունեն։ Տարբերություն Ռուսաստանի։ Ռուսաստանում մարտագլխիկների մեծ մասը վստահ եմ, ընդամենը ունեն կեղտոտ ռումբի ազդեցություն, այլևս որտեղ որակազրկ, որտեղ ռումբեր կան դեռևս, այսինքն պատկերացնում եք նախորդ տարի 40-50 60-ական թվականներից, որոնք ըստեյության կորցրել են իրենց հատկությունները։ Լավ, այստեղից իմ մոտ հարցը առաջանում բնականաբար, որ իսկ եղած կունենան, չէ՞, գոնե մի քանի, որ իհարկե դա արդեն բավարար կլինի, ուրեմն համաշխարային պրոբլեմի։ Իհարկե, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ իրենք պետք է ունենան իրենց հասարակության համաձայնությունը, որպեսզի նման բան կիրառեն։ Դու կարծում ես Պուտինը հասարակության կարծիքը պետք է հարցնի օգտագործելու համար ատոմային ռումբ։ Իհարկե, տեսեք, որովհետև հասարակություն ասելով ինքը պետք է վստահ լինի, որ այդ հասարակությունը կսատարի, որովհետև եթե հանկարծ, որտեղ ինքը շատ լավ հասկա։ Տեսեք, իրենք շատ լավ հասկանում են, որ ատոմային պատերազմը լինի իրենք պարտ վելու, որտեվ չէ, որ այստեղ ոչ միայն Միացյալ Նահանգներն են։ Այո, դրա համար էլ նշում եմ, որ աշխարհը ամբողջ վերացնենք, հա։ Դե եկեք մի բան հաշվի առնենք, որ ատոմային պոտենցիալ ունի եւ Մեծ Բրիտանիան, եւ Ֆրանսիան։ Բոլոր 5 երկրները։ Այո, այսինքն ես վստահ եմ, որ Ռուսաստան, այսինքն եթե բոլորի պոտենցիալը միավորում ենք, ապա Ռուսաստանից շատ ավելի բարձրորակ եւ շատ ավելի շատ զինատեսակներ ունի։ Այսինքն Ռուսաստանը չի կարող չի հասցնելու կոնախ այնտեղ նաեւ զենքի մակարդակը հաշվի առնելու։ Հարցը այն է, որ իրենք չեն գնալու ատոմային պատերազմի։ Ամբողջ խնդիրը սա է։ Բայց եթե մենք դիտարկում ենք, թե ինչու են նման հայտարարություն արվում, եւ նաեւ համադրենք, թե ինչու Պուտինը այս հաղթական այդ համերգից հետո, այդ ոչինչ չասող ճառից հետո
Petrevari 21-ի, որ ելույթ ունեցավ, հավաքեց բոլորին, նստացրեց, որտեղ բոլորը սպասում էին, որտեղ բոլորը ռուսական էլիտային իրականում սպասում են ինչպես է լուծումը լինելու։ Բոլորը հասկանում են, որ Պուտինի քայլը սխալ էր, եւ ընդհանրապես եկեք մի բան հասկանանք։ Պուտինը հարցազրույց է տալիս Ռասիա 1-ին, եթե չեմ սխալվում, եւ ասում, որ Արևմուտքը ուզում է քանդել Ռուսաստանը, Արևմուտքը պատրաստ է մեզ ինտեգրել իրենց կազմ, բայց առանձին Մոսկովիան, առանձին Ուրալցիներին, այսինքն Արևմուտքի նպատակն է քանդել Ռուսաստանը։ Իրականում սա սուտ է, Արևմուտքը միշտ վախեցել է Ռուսաստանի փլուզումից, նույն այդ ատոմային պոտենցիալի պատճառով, որտեղ պատկերացնում եք, օրինակ իրենք վախենում են, որ օրինակ Չեչնիան կարող է պատահաբար դառնալ ատոմային պոտենցիալի տեր, ենթադրենք, հա, կամ Թաթարստանը առանցին կամ բան։ Այդ դեպքում աշխարհում կլինի մի շարք պետություններ, որոնք ունեն ատոմային զենք։ Դուք հիշում եք, որ անգամ այդ Բուդապեշտյան հուշագիրը, որ ստորագրվեց, մեմորանդումը, որ ստորագրեց, այն ժամանակ Ուկրաինային ստիպեցին, որպեսզի գարանտիաների դիմաց, երաշխիքների դիմաց իր ատոմային պոտենցիալը փոխանցի Ռուսաստանին։ Հետևաբար սա արդեն ապացույց է, որ Արևմուտքը բացարձակ նպատակ չուներ Ռուսաստանը քանդելու։ Պարզապես Պուտինի, բացարձակապես Պուտինի ամբիցիաների պատճառով Ռուսաստանը հասավ այս իրավիճակում։ Շատերը նաև Հայաստանում ռուսական գործակալական ցանցը փորձում է պնդել, թե Պուտինին ստիպեցին այս պատերազմի, ոչ Արևմուտքը, իհարկե, այո, մանկական բացարձակ խնդիր չուներ Պուտինին ստիպելու։ Արևմուտքը ուղղակի Պուտինին ասում էր՝ քայլիր ըստ քո ունակությունների, այսինքն քեզ պահի այնպես, որքան դու արտադրում ես կամ ինչ ես դու արտադրում, այսինքն քեզ պահի ըստ քո տտեսական պոտենցիալի։ Այդ կապ չունի, որ դու աշխարհի ամենամեծ երկիրն ես, դու Պորտուգալիայի չափ բյուջե ունես, բայց Պորտուգալիայից ավելի թեր զարգացած ես, որտեղ էդել անում ես դու ծախսել ես, իհարկե անում ես նավթի ու գազի հաշվին։ Անում ես շատ քիչ ժամանակ մնաց, ուզում եմ վերադառնալ պարոն Մեդվեդևի հայտարարությանը, դե հիմա ինչքան էլ լինի նախկին նախագահ կամ վարչապետ կամ վարկաբեկված, ես վստահ եմ, որ իր շուրթերով խոսում է պարոն Պուտինը, իհարկե, այսինքն այո, միանշանակ ենք ենթադրել, որ վայ Մեդվեդևը որոշեց նման կարևոր հայտարարություն, իհարկե, իհարկե, ես համաձայն եմ։ Եվ մի բան էլ ասեմ, եթե չեմ սխալվում, սա նշանակում է, ինչքան իրենք ավելի փորձում են վախեցնել, ես հասկանում եմ, որ այնքան լավ չի իրենց վիճակը կամ ծանրանում է իրենց վիճակը։ Այ քանի որ ես շատ ճիշտ տեղ դերեցի, ես ձեզ հարցում եմ անից հետո, դաշտից հետո։ Հիմա մեզ մոտ գովազ բարեկամներ կվերադառնան, կշարունակենք սրվիցը Բերուցաբան Արմեն Չուբչյանին։ Hi doctor. Hi Աշոտ. Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե ես եւ իմ ընտանիքը երբևէ ատամների խնդիրներ են գտնում, դիմում ենք միմիայն դոկտոր Սահաբին։ Thank you doctor. My pleasure. Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չիբուխչյանի հետ։ Արմեն, խոսում ենք Ռուսաստանի, այո, դուք հիշում եք, երբ որ Պուտինը սկսեց այստեղ ապա թաքնված իմիջալից շանգալուխը, ինչ էր հայտարարում Պուտինը, երբ որ իրենք ինչ նպատակներ էր ունակ դրել, երբ որ ինքը գնաց պատերազմի 1 տարի 3 օր առաջ, այսօրը հատուկ գործողության, այո, հատուկ գործողության, այո, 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 դե մեր համար դա պատերազմ է, Ռուսաստանում, այո, 3 տարի մենք դատվելու խնդիր չունենք իրենց մոտ, մենք Ռուսաստան չենք էլ պատրաստվում գնալ, մենք կարող ենք ազատ խոսել, ազատ երկրում ենք ապրում, ի տարբերություն Ռուսաստանի, այո, այո, մեզ պիկետների եւ լոզունգների համար չեն դատի, եւ այլն, սխալ է պարկանելու համար պիկետը տան, բայց խոսելու համար չի, այո, փարկաստու, փարկաստու, բայց ես ուղիղ հարց եմ ուզում տալ, դուք հիշում եք այդ նպատակները հստակ ինչ էր ասում, ինչի համար է մտնում, ինչ է նպատակ ունի Ուկրաինայում անելու, դե իջեք դենացիֆիկացիա, դեմիլիտարիզացիա եւ այլն։ 1 տարի 3 ամիս անց իրենք երկուսով 3 օր, 1 տարի 3 օր, 3 օր անց իրենք նախ երկու նախագահներով, նախկին ու ներկա, խոսում են Ռուսաստանի կործանումը թույլ չտալու մասին։ Մի հատ եկեք ուղղակի հարգելին ես։ Ես էլ նկատեցի դա։ Պատկերացրեք, ձեր հարցին եմ ասում, որ դուք շատ ճիշտ նկատեցիք, որ իրենց թուրության մասին է խոսում։ Ինչու է սա արվում, պարզ ասեմ, մոտիվացիայի խնդիր կա ռուսական զորքի մոտ։ Պարբերաբար հայտնվում են տեսանյութեր, որտեղ ռուսական զորքը ասում է, մեզ ուղղակի սպանդի են նետում, մենք անասուն չենք, հարցական, եթե չեն գրում, կրակում են մեզ, այո, ասում են մեզ անասունի պես, հենց այդպես, ասում են անասունի պես նետում են սպանդի, իրենք մարտականակով մեդ այդ Բախմուտը միջև գրավեն, այն որ երևի արդեն ուկրաինացիներն են արդեն ասում, մեղք եկեք գրավեք այս Բախմուտը, որովհետև այդքան զոհ է, 9 ամսում ինչքան դուք այդ Բախմուտի համար տվեցիք, կոպիտ ասած, հա,
Եվ ինչն է հետաքրքիր։ Պուտինը փորձում է, նախ հասկանում է այս ռեալ վտանգը, նա արդեն հասկանում է, որ Ռուսաստանի կորցանման վտանգը ռեալ է, իդեպ ես ասում եմ նաև Հայաստանում, որոշ այսպես շրջանակների համար, որ հասկանան ինչ է կատարվում, որտեվ եթե չեն կարողանում իրենք մեկնաբանել իրավիճակը հասկանան, թող գոնե լսեն հասկանան ինչ է կատարվում։ Ռուսաստանը կործանման եզին է եւ իրենք դա հասկանում են այդ վտանգը, որ իրենց սպառնում է անգամ կործանում եւ մասնատում։ Եվ իրենք երկու բան հարց են լուծում սրանով նաեւ։ Ոչ միայն իրենք հասկանում են այդ հասարակության մեջ արդեն այդ վախերը կամ էլիտայի մեջ, ավելի ճիշտ եկեք ասենք էլիտա, դուք շատ ճիշտ նկատեցիք, իրենք մեծ հաշվով բարձր զանգակարգանից թքած ունեն մարդու վրա, հա, բոլոր մարդկանց վրա։ Էլիտայի մտահոգություններն են, որովհետև էլիտայում բնականաբար այդպիսի մտավախություն կա, ասում են, բա որ կործանենք, բա որ մասնատար, այսինքն սրան է հասե գործը։ Գումարած դրան, Ռուսաստանը նաև փորձում է իր զինվորին հիմա Ուկրաինայում մոտիվացնել, ասել, այտես, եթե դու հիմա չկրվես, Ռուսաստանը կկործանվի, որովհետև իրենք ուրիշ մոտիվացիա այս մեկ տարվա ընթացքում ստեղծեն չգտան իրենց զինվորին։ Ֆաշիստան վանեցին ուկրաինացիներին, չօգնեց, ամեն ինչ փորձեցին արևմուտքի, հիմա այո, մեր կործանման լինել չլինելու խնդիրն է դրված։ Այդ նույն զինվորը ռուս գնում է, իրեն այսպես վերցնում են պատանդ, էլի ռուսերեն են հետ դերը խոսում, մտածում է ինչ նացիստ, իմ լեզվով է խոսում, գնում է, ասինքն պատանդառության վայր, այնտեղ բոլորի հետ ռուսերեն են խոսում, չգիտեմ, ռուսերեն գրքեր են տալիս կարդա, այսինքն հարցը ինչն է, իրենք հասկացան, որ դա շատ կեղծ պատճառաբանություն է, բայց որպեսզի մենք ընդհանուր հասկանանք ինչ է տեղի ունենում, այսինքն նախ տեսեք, թե ինչքան է փոխվել Ռուսաստանի, ուր ենք հասել մենք հիմա, մեկ տարի անց, հա, երկրորդը Լուկաշենկոյի իդեպ հայտարարությունը, էլի էս երեքի պարզը, չէ՞, Լուկաշենկոն է այնպես, հենց այնպես հայտարարություն չանում։ Իդեպ, շատ տարօրինակ թվաց գոնե, որ Լուկաշենկոն շուտով այցելելու է Չինաստան։ Այո։ Ցիցիպինի նախագահի հրավերով։ Այո։ Այստեղ ինչ որ արդեն։ Այո, այո։ Որ գիտեք ինչ, այս շատ զենքեր վաճառելու հարց կա Չինաստանը, Ռուսաստանը զենք տրամադրելու, հիմա Լուկաշենկոն չգիտեմ ինչ որ։ Շատերը, դե գիտեք, այստեղ երկու տարբերակ կա, Լուկաշենկոն երկու բան են խոսում, որ նախ գուցե Բելարուսում են ուզում ռազմական գործարան դրեն, հետո փոխանցեն Ռուսաստանին այդ, բայց մենք հասկանում ենք, որ ժամանակային առումով դա բավականին երկարաժամկետ պրոցեդուրա է, բացի դրանից էլ միևնույն է, ոչ մեկ Չինաստանի վրա մեղքը չի հանելու, հասկանալու եմ, որ այդ սխեմայով կազմակերպել Ռուսաստանի զենքի մատակարարումը, բայց ես Միացյալ Նահանգներն էլ ունի իր լրտեղ հետախուզական աշխատակիցները տարբեր երկրներում եւ բավական բարձր որակի։ Բայց եկեք, ինձ թվում է դուք ավելի ճիշտ շեշտադրում արեցիք այն առումով, որ ավելի շուտ Պուտինը Լուկաշենկոն նոր հայր է փնտրում, որպեսզի կարողանա իշխանությունը պահպանի, նոր ֆինանսական աղբյուր է գտնում, նոր խորթ հայր, նոր կաթու մեծ այսպես հայր է, որին կարող է գնալ էլի փող ուզել եւ այլ եւ այլն։ Այս Չինաստանը ինչի՞ բայց պետությունը փող շատ ունի, մարդիկ այդքան չէ, բայց պետությունը փող շատ ունի, այդպես է համակարգը։ Հիմա այսինքն տեսեք, Լուկաշենկոն հայտարարում է, ասում է, Ուկրաինան այլ տարբերակ չունի, քան առանց նախապայմանների նստի Ռուսաստանի հետ պայմանավորվելու։ Դուք հասկանում եք ինչ է, որ իրենք պանիկայի մեջ են, ինչու՞, բացատրեմ, որովհետև իրենք հասկանում են, որ ուկրաինացիները դեռ շատ կազմակերպված պաշտպանվում են, մետր-մետր հետ գնալով կոտորում են, թույլատրում են ռուսական պոտենցիալը, ընդ որում եկեք հիշենք, որ ռուսական մեծ հարձակում էր սպասվում, հիշում եք, բոլորը այդ էին խոսում, այ չէ, մեծ հարձակում տարելիցի կապակցության, այո, այսինքն ստացվում է, որ Ռուսաստան զորքը բողոքում է, որ համապատասխան տեխնիկա չկա, իրենց առանց կրակային այսպես ապահովման, առանց բրոնի տեխնիկայի։ Իսկ այդ բաները ինչպես է կոչվում, վենդերականների, թե ինչի, բողոքականների։ Այո։ Շագուին եւ գլխավոր շտաբպետին։ Այնտեղ իրենց մեջ այդ կոնֆլիկտները առաջացած, թե ինչ էր բնականաբար պարտվող երկրում, եւ եկեք չմոռանանք, թե ինչքան ծախսարատ բան է բարեկամներ պատերազմը, ահա որ դա միայն նայելով չի երաշտատեսության, որ կար ակում են, այդ արկերը պետք է արտադրել, դրա համար փողա պետք, նյութա պետք, ամեն ինչ պետքա, որը պատժամիջոցների տակ գտնվող Ռուսաստան հիմա շատ մեծ դժվարությամբ է կարող աշխատավար տալ, պրեմիա տալ, որ ասում է Զաբայևի է, չէ՞, կոչվում։ Ուրեմն մինիմալ հաշվարկներով Ռուսաստանը ամիսը մինիմում 15 միլիարդ դոլար է ծախսում պատերազմի վրա, ընդ որում այդ 15 միլիարդի մի մասը չվերականգնվող է, ինչու՞, որտեղ այդ արսենալը, որ իրենք հավաքել էին զենքի, այդ արագ վերականգնվող չի, տեսակներ կան, որ տասնամյակներ է պետք, որ իրենք նույնքան կարողանան ունենալ այլևս, տասնամյակներ։ Արմենը ժամանակը սպառվեց, բայց միչեզ տեսուն ասել, ուզում եմ մի բան հիշեցնել, որ ասացիր, թքացում են զանգակատան հա գագաթից, այո, ժողովրդի վրա,
Գիտես ինչու էին այդ հարթայությունը որտեղից է, որտեղ այն ժամանակներում ամենաբարձրը եկեղեցու զանգակատուններ, դրա համար ամենավերևից, այսինքն։ Հա, եւ տերտերներ համարվում էին այսպես։ Դե հա, Սուրբ եւ Արեն։ Շնորհակալություն ամեն։ Ես էլ շնորհակ։ Այսքանը սիրելներ այսօրվա համար, քանդի մենք վաղը ստեղծում։ Հաջողություն։